ՆԱՏՕ անդամ երկրների արտգործնախարարները Բրյուսելում հավաքի ժամանակ արձանագրել են, որ Ռուսաստանի ագրեսիվ գործողությունները սպառնալիք են Եվրատլանտյան անվտանգությանը։ Նկատենք, որ հայտարարությունը տարածել են ՆԱՏՕ անդամ երկրները, իսկ ՆԱՏՕ անդամների շարքում է նաև Թուրքիան։ Այն Թուրքիան, որը Ռուսաստանի հետ գործակցված սահմաններ է գծում եւ բաժանումներ կատարում մի շարք ռեգիոններում, ցավալիորեն արդեն նաև Կովկասում, հայկական տարածքների հաշվին։ Ահա այդ Թուրքիան ՆԱՏՕ անդամների շարքում փաստորեն արձանագրում է Ռուսաստանի ագրեսիվ գործողությունների հանգամանքը։ Առաջին հայացքից այստեղ կատարակուսելի եւ հակասական պատկեր։ Թուրքիան մի կողմից ՆԱՏՕ անդամ է, արձանագրում է ռուսական ագրեսիվ գործողություններից բխող սպառնալիքը, մյուս կողմից Ռուսաստանի հետ պայմանավորվում այլ ռեգիոններում, խոսում գործընկերության մասին, ձեռք բերում S-400-ներ, ի հեճուկս ՆԱՏՕ զգուշացումների։ Առերևույթ այդ հակասությունը սակայն լայն իմաստով իրավիճակի տրամաբանական արտացոլում է, որքան էլ ՆԱՏՕ-Թուրքիա հարաբերությունը մտել է որոշակի հակասությունների փուլ։ Այդուհանդերձ երկու սուբյեկտն էլ պատրաստ չեն եւ չեն էլ ուզում հրաժարվել միմյանցից։ Միևնույն ժամանակ հենց ՆԱՏՕ անդամությունն է, որ Թուրքիային դարձրել է Ռուսաստանի հետ հավասար խաղացող եւ ավելին, ժամանակակից պատերազմներում Ռուսաստանից ավելի ճկուն խաղացող, այդ թվում Մոսկվայի համար կենսական դիտվող Կովկասում։ Ըստ այդմ առերևույթ հակասությունը բոլորովին այդպես չէ եւ արևմուտքի հանդեպ Ռուսաստանի դիմակայության քաղաքականությունը բերում է նրան, որ Թուրքիան դիտվում է արևմուտքում կարևոր առաջնագիծ, առաջամարտիկ, չնայած հակասություններին։ Այդ իրավիճակում Ռուսաստանին մնում է կամ գնալ այդ առաջամարտիկի հետ դիմակայության, կամ դիտարկել Թուրքիան որպես այսպես ասած միջանկյալ օղակ, որի հետ հնարավոր է պայմանավորվել եւ այդպիսով խուսափել ՆԱՏՕ-ի հետ մասշտաբային դիմակայությունից։ Թուրքիան այդ հանգամանքը օգտագործում է հմտորեն։ Ահա այդ մեխանիկան է, որ Հայաստանում պետք է հասկանալ եւ գնահատել, պատկերացնելու համար, որ ռուսական քաղաքականության համար այդ իրավիճակում Հայաստանը նպատակ չէ, այլ ռեսուրս։ Ըստ այդմ Հայաստանը առկա աշխարհաքաղաքական դասավորությունում եւ ուժերի խորքային հարաբերակցությունում իր տնօրինած ռեսուրսներից բացի, որոնք անկասկած բավարար չեն մարտահրավերների եղած մասշտաբի համեմատ, օբյեկտիվորեն ունի կարիք հավելյալ ռեսուրսների, որոնք այլընտրանք են ռուսական գործոնին։ Հայաստանի համար կենսական խնդիր է չլինել առաջնագիծ թե Ռուսաստանի, թե ՆԱՏՕ-ի համար։ ԱՄՆ պետդեպարտամենտ. Ղարաբաղում պետք է լինի ԵԱՀԿ ձևաչափը, այլ ոչ թե 3 գումարած 3։ Ադրբեջանական Թուրան գործակալությունը հայտնում է, որ Վաշինգտոնը հարավային Կովկասում անվտանգության ապահովման համար ավելի արդյունավետ է համարում պայմանավորվածությունները ԵԱՀԿ-ի այն կազմակերպության հետ, որը ստեղծվել է դրա համար, եւ դա ԵԱՀԿ-ն է։ ԱՄՆ պետքարտուղարի եվրոպական եւ եվրասիական հարցերով տեղակալ Ջորջ Քենթը Սենատի միջազգային հարաբերությունների ենթահանձնաժողովում ասել է, որ վերջին քառորդ դարում շրջանակներ են ստեղծվել հարավային Կովկասում անվտանգության խնդիրների, Լեռնային Ղարաբաղում, Աբխազիայում եւ հարավային Օսիայում հակամարտությունների լուծման համար, եւ դա ԵԱՀԿ-ն է։ Սա համապատասխանող կառույց է, որի բոլոր մասնակից երկրներն անդամներ են ու կիսում են հավատարմությունը միասնական արժեքների ու գործընթացների նկատմամբ, բայց Ռուսաստանի առաջարկած 3 գումարած 3 ձևաչափը մեծ նահանջ է այդ արժեքներից, ասել է Քենթը։ Դա ընտրողաբար է եւ հիմնված է տարածաշրջանային ենթակառուցվածքների վրա։ Վրացիները մտահոգ են, որ ռուսների առաջարկած նախագծերից մի քանիսը փաստացի շրջանցում են Վրաստանը։ Դա երկաթուղային եւ ավտոմոբիլային ենթակառուցվածքներն են։ Վրացիները նաեւ արդարացիորեն չեն ուզում բանակցությունների սեղանի շուրջ նստել Ռուսաստանի հետ, որն օկուպացրել է իր տարածքի 20%-ը եւ հրաժարվում է կատարել իր պարտավորությունները, ասել է նա։ Քենթը հասկացնել է տվել, որ Լեռնային Ղարաբաղում ռուսական զորքերի ծավալումը խաղաղապահների տեսքով նշանակում է, որ Ռուսաստանը դիրքեր ունի հարավային Կովկասի բոլոր 3 երկրներում։ Թուրքական ու ռուսական զորքերը ներկայում գլխավորում են Ադրբեջանում հրադադարի պահպանման կենտրոնը։ Քենթի կարծիքով 3 գումարած 3
3 տարածաշրջանային ձևաչափը, որն առաջարկել են Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը, փորձում է օգտվել այդ նոր դինամիկայից տարածաշրջանում Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի ազդեցության հետագա ուժեղացման համար։ Ներկայում մենք ուսումնասիրում ենք միջոցները, որոնց օգնությամբ ԱՄՆ-ն կարող է ավելի սերտ համագործակցություն հաստատել Հարավային Կովկասի երկրների միջև, պահպանելով նրանց ինքնիշխանությունն ու գործողությունների ազատությունը, նշել է Քենթը։ Վաշինգտոնը կարծում է, որ Վրաստանի արևմտյան կողմնորոշման ամրապնդման ուղղությամբ ջանքերը առանձնահատուկ կարևոր են Լեռնային Ղարաբաղում անցած տարվա ինտենսիվ ռազմական գործողություններից հետո։ Հենց հիմա ռուս-թուրքական քննարկում է գնում։ Կա սպառնալիք Հայաստանի եւ Արցախի նկատմամբ, Հրանուշ Խարատյան։ Մոսկվայի պայմանագրի 100-ամյակը լրացավ, որով հիշեցնենք Ռուսաստանն ու Թուրքիան կիսեցին հայկական տարածքները։ Ռուսաստանը նվիրաբերեց հայկական տարածքները Թուրքիային։ Ինչու դա հնարավոր դարձավ։ Խարատյան. Ես նույնիսկ ավելին կասեմ, մենք խոսում ենք Մոսկվայի պայմանագրից, բայց դրանից կտրում ենք այդ պայմանագրին բերող ամբողջ շրջանը՝ պատերազմը։ Սովորաբար չի խոսվում հայ-թուրքական պատերազմի մասին կամ լավագույն դեպքում խոսվում է, որ Ալեքսանդրապոլի ամոթալի պայմանագիրը կնքվեց թուրքերի հետ։ Ես հիմա չեմ ուզում դաշնակցության կամ բոլշևիկյան կուսակցության անունից խոսել։ Իմ սիրտը ցավում է, որ ընդամենը 2 տարվա կենսագրություն ունեցող, մեծ փորձառություն չունեցող, ստեղծման օրվանից անընդհատ փաստացի պատերազմական իրավիճակում գտնվող, ցեղասպանությունից եկած ահռելի գաղթականության հանգամանք ունեցող երկրի իշխանությունից մենք կարծեմ շատ բան էինք սպասում, քան ինքն իսկապես կարող էր տալ։ Առավելևս ինքն էլ լիքը սխալներ անում էր։ Այդ ժամանակ նաև Ադրբեջանում ներքին քաղաքացիական կռիվներ էին, նկատի ունեմ հայ-թուրքական ընդհարումները։ Հայ-թուրքական պատերազմից հետո Ալեքսանդրապոլի պայմանագիրը մենք փողկապի նման ձգել ենք դաշնակցության վզին, երբ չենք ալարում քաշում ենք, իրականում սա շատ անարդար է։ Այդ պատերազմը այն գլխից ծրագրավորված էր ռուսների եւ թուրքերի միջև։ Գիտեք ինչպես էր ծրագրավորված։ Բոլշևիկյան Ռուսաստանն ուղակի падգամավոր ուղարկեց Համզա հանդիպելու Քեմալ Աթաթուրքի հետ։ Դա գրում են հանդիպմանը ներկա թուրքերը։ Մենք ծրագրավորված ռուս-թուրքական պատերազմի մասին ենք խոսում, որի անունը դնում ենք հայ-թուրքական եւ որն այնքան էր ծրագրավորված։ Հենց այդ տարի Թուրքիայում Ռուսաստանի դեսպանը խոսեց, թե ինչ ծավալի զենք են իրենք տվել Թուրքիային։ Նա խոսում էր, բայց էլի սխալ։ Խոսում էր միայն Հունաստանի հետ պատերազմի մասին։ Չէր ասում այդ մասին, բայց ես նայել եմ նյութերը։ Տեսնում եմ նույնիսկ Հայաստանի մասով ամաչում են երևի։ Գուցե հուսամ, այդ բառերն ասեն։ Բայց ռուսական զենքով, ռուսական փողով, ռուսական բոլոր պայմանավորվածությունները խախտելով, նրանք Նախիջևան եկան եւ այնտեղից առաջ շարժվեցին, ըստ իրենց նախնական պայմանավորվածության։ Այդտեղ պիտի կանգ առնեին, բայց Քյազիմ Կարաբեքիրը հատված գնում էր։ Նայեք այդ ժամանակվա փաստաթղթերը, որոնք հրապարակված են։ Ռուսաստանի այն ժամանակվա արտաքին գործերի ժողկողմ Չիչերինը իրար հետևից հեռագրում էր. կանգնեցրեք դրան, կանգնեցրեք։ Ով կանգնեցներ նրան, ում էր ասում, մարդիկ էր ուղարկել նրա հետ խոսելու, որոնք հակառակը նրան բերում էին։ Ստալինն էր ուղարկել այդ մարդկանց։ Ես ուզում եմ ասել, ոչ մի գաղտնիք չկար։ Հոդվածներ հրապարակվեցին, ըստ որոնց Հայաստանը պիտի զոհաբերվեր հանուն համաշխարհային սոցիալիզմի։ Ակնհայտ զոհաբերման process-ի մասերն էին սրանք։ Մենք չենք խոսում այդ մասին, այլ խոսում ենք վերջին պահին խորհրդայնացման մասին։ Երբ վերջին պահին, երբ էր վերջին պահը։ Վերջին պահը պարտությունն էր։ Հայաստանը երբեք չխորհրդայնացավ։ Հայաստան բերեցին հեղաշրջում, իշխանությունը հանեցին, հայտարարեցին հեղափոխություն։ Հարց. ռուս-թուրքական ձևաչափն արդյոք փոխվել է այս տարիներին եւ ճիշտ է Արցախում վերջին պատերազմը եւ արդյունքները դիտարկել այդ տեսանկյունից։ Խարատյան. Ես կարծում եմ, որ հիմա ճիշտ նույն ձևով եւ նույնիսկ չեմ բացառում ռուսական նախաձեռնությամբ ուղակի այս պատերազմի սկիզբը։ Էլի ես կասեի հայ-թուրքա-ռուսական պատերազմի սկիզբը դրվեց։ Էլի ռուսները միայն կողքից դիտող օգնող էին։ Թուրքերը եւ այսպես կոչված ադրբեջանցիները իրականացնողն էին դրա, բայց վերջում արդյունքները լուծվում են էլի ռուս-թուրքական միջավայրում։ Այսինքն տարօրինակ կերպով նոր բան չմտածեցին։ Այնքան հաջող էր իրենց թվացել 100 տարի առաջվա փորձը, որ հիմա ուղակի կրկնեցին։ Հարց. Դուք լավատեսորեն կարծում եք, որ Արցախում մեր հայրենակիցների անվտանգությունը կապահովվի։ Ռուս-թուրքական մոնիթորինգային կենտրոնը ընդհանրապես անվտանգության հսկման
կրթության այդ ձևաչափը հաշվի առնելով։ Խարատյան. ոչ միայն լավատես չեմ, այլև ես խորապես համոզված եմ, որ հենց հիմա ընթացող ռուս-թուրքական քննարկումներն իրենց ներսում ունեն սպառնալիքներ, եւ մենք վստահ չեմ, որ միշտ գիտենք, թե այդ քննարկումների խորքում ինչ խնդիրներ են դրվում։ Հարց. մեր նկատմամբ են այդ սպառնալիքները։ Խարատյան. Կովկասում հայության եւ նաեւ Հայաստանի, Արցախում հայության նկատմամբ նկատի ունեմ։ Ես օրինակ բացարձակ կասկած չունեմ, որ 4 տարի հետո Ադրբեջանը պահանջի Ռուսաստանը նախապատրաստած չի լինելու իր մնալը։ Ես չեմ ասում, որ դա վատ է։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ այս պահին ընթանում են բանակցություններ, որոնք 4 տարի հետո լրիվ ուրիշ իրավիճակ մեզ կարող են բերել։ Կարող է չէ։ Հաստատ կբերեն, եւ մենք դրան պիտի պատրաստ լինենք նաեւ այդ ընթացքին, ոչ միայն թե 4 տարի հետո ինչ է լինելու, այլ նաեւ ինչպես է հասունանում իրավիճակը, այդ 4 տարիներին ինչ են փոխվում։